Ողջույն մեր հարազատ Երևանին ջերմություն, սեր, ուրույն շունչ եւ իմաստ հաղորդող սիրելի երևանցիներ։ Այսօր լրանում է մեր բոլորի սիրելի Էրեբունի Երևանի հիմնադրման 2804 ամյակը։ Առանձնահատուկ կերպով արժևորում եմ այն փաստը, որ մեր քաղաքը համախմբում է մեր երկրի մշակույթի, գիտության լավագույն գործիչներին, տաղանդավոր մարզիկներին, խոստումնալից երիտասարդներին եւ մեր բոլոր ազնիվ քաղաքացիներին։ Մեր մայրաքաղաքը ի զարգացման ճանապարհորդությունը սկսել է ծանր, բայց վստահ քայլերով, հանդիպելով գովեստի, դրվատանքի, երբեմն նաեւ թուրիմբռնման եւ խիստ քննադատության, բայց եւ այնպես, լսելով եւ տիսվելով ձեր որպես քաղաքացու մտահոգությունները, մենք փորձում ենք զարգանալ ժամանակի եւ տարածության մեջ, միևնույն ժամանակ պահպանելով մեր ինքնությունը, պատմությունն ու մշակույթը, ապրելու եւ զարգանալու մեր կամքն ու տեսլականը։ Հետադարձ հայացք նետելով անցյալին, սթափ գնահատելով եւ արժեվորելով մեր երկրի դժվարին եւ բարդ ներկան, ճանադրաբար լծվելով ապագային միտված մեր երկրի եւ ժողովրդի նպատակների, իղձերի իրականացման ծանր գործընթացներին, կարող ենք համարձակ հայտարարել, որ բոլորիս նպատակը մեկն է՝ երբեք չդադարել մտածել անկախության եւ պետականության մասին, երբեք, երբեք ու երբեք չդադարել գործել, պայքարել ու մաքարել հանուն Հայաստանի, հանուն Հայաստանի ազատության ու սրբազան անկախ պետականության համար։ Այս համատեքստում ուրբանիզացիան պետք է լինի հիմնավոր, ի զարգացման տեսլականը կառուցողական։ Մեր քաղաքի զարգացումը հետապնդում է ազատ մրցակցության պայմաններում, զորանալու եւ հաղթելու նպատակ, բայց այդ ամենին հասնելու համար անհրաժեշտ է համախմբել տարբեր եսերը, մի տեղում, որը կկոչվի մենք, հավաքական մեկ միավոր, միասնական ներուժի եւ համատեղ աշխատանքի միջոցով հնարավոր կլինի փոխել իրողությունը, դարձնելով մեր քաղաքի ապագան ավելի գունեղ եւ հեռանկարային։ Այս տարիների ընթացքում գերակա եմ համարել քաղաքացուն, քաղաքի զարգացման ուղված ամեն ջանք եւ մանրու։ Որքան էլ որ հիասթափված խոսենք քաղաքային խնդիրներից, անհերքելի են այն բարեփոխումները, որոնք արվել են եւ շարունակվում են իրագործվել։ Որքան էլ խոսենք մշակութային կյանքին նոր շունչ հաղորդելու անհրաժեշտության մասին, կասեմ, որ այո, փորձում ենք այն մատուցել ձեզ յուրովի, ազգային հոգևոր ակունքներից չկտրված համաշխարհային մշակութային զարգացումների ուղեցույցին։ Մենք կառուցում եւ վերակառուցում ենք մայրաքաղաքի մոռացված, լքված կանաչապատ պուրակները, այգիները եւ խաղահրապարակները, հետեւելով այս իմաստությանը, վերագտնելով հինը ստեղծում ենք նորը։ Պետությունն այսօր կարևորում է գիտելիքահենք հասարակության զարգացումը, հետեւաբար մենք չունենք հզորանալու եւ զարգանալու այլ ընտրանք, բացի կրթվելուց և ինքնակրթվելուց, իսկ այդ ուղին սկսվում է հենց մանկապարտեզից և տանում դեպի դպրոց, գրադարաններ և մշակութային կրթօջախներ։ Մշտապես տարվող վերանորոգման և կառուցման աշխատանքներին զուգընթաց մենք կարևորում ենք նաև կրթության որակն ու արդիականությունը և դրա շուրջ իրականացնում ենք ամենօրյա բազմաբովանդակ աշխատանքներ։ Մենք սկսել ենք արդիականացնել տրանսպորտային համակարգը և դեռ մեծ եռանդով շարունակում ենք այն հասցնել իր հնարավոր լավագույն վիճակին։ Մոտ ժամանակներս կմեկնարկի կենտրոնացված երթևեկության կառավարման թվային կենտրոնի կառուցման աշխատանքները, որը հնարավորություն կտա ժամանակակից թվային լուծումների արդյունքում ապահովել որակյալ մատուցվող տրանսպորտային ծառայություն։ Այս պահին իրականացնում ենք կառուցվածքային բարեփոխումներ և թվային համակարգերի ներդրում, որի նպատակը մեկն է՝ ապահովել բարձր և որակյալ ծառայություններ ձեզ, հարգելի երևանցիներ։ Մենք միասին ստեղծում ենք պատմություն, ստեղծում ենք քաղաքացիական ժողովրդավարության այս փուլը և պետք է անկյանքի կոչենք միասին։ Այս ամենը լոկ ձևական խոսքեր չեն, սրանք մեր անելիքներն են։ Դժվարություններն ունեն մարդկանց համախմբելու արտասովոր ունակություն, որը թույլ է տալիս բացահայտելու լավագույնը, համախմբել տարբեր մտածելակերպով, ունակություններով և տեսլականով մարդկանց, իսկ դրա հաջողության տանող լավագույն ուղին մեր համատեղ թիմային ոգին և օրնի բուն աշխատանքն է։ Երևանի զարգացման պլանը չտապալելու, այլ հաջողելու համար
պետք է գործենք միասնական մենք գաղափարի շուրջ, քանի որ մենք մի թիմ ենք, թիմում ունենալով տարբեր դերակատարներ եւ աշխատանքային խմբեր։ Միևնույն ժամանակ իմ աշխատանքում ես բաց եմ համագործակցության հարցում, միտված թափանցիկության եւ հաշվետվողականության բարձր մակարդակը պահելու, որն իսկապես համարում եմ ցանկացած ղեկավարի հաջողության բանալին։ Մենք միակ քաղաքը չենք, որտեղ օր-օրի ավելանում են խնդիրները։ Գրեթե բոլոր քաղաքներում ունեն բազմաթիվ համանման հոգսեր եւ խնդիրներ։ Նաեւ դա է համախմբում մեզ այդ քաղաքների հետ համագործակցելու ավելի մեծ ուժով եւ կիսվելու գործընկերների հետ լավագույն փորձով։ Ես միանգամայն անկեղծ եմ ձեզ հետ, բոլոր խնդիրներն ունեն լուծման իրենց ժամկետները։ Կան խնդիրներ, որոնք ստանում են իրենց լուծումները շատ արագ, եւ կան խնդիրներ, որոնք պահանջում են ամիսներ դրանք հանգուցալուծելու համար։ Բայց սա չպետք է լինի անվստահության եւ թերահավատության պատճառ։ Պետք է ապրենք ռացիոնալ եւ բանական դատողությամբ, որը կլինի մեր բաղձալի արդյունքին հասնելու գործընթացների կառավարման լավագույն ուղին։ Ես ուզում եմ, որ սա լինի կառավարման մի նոր ընթաց, երբ մենք այլևս չենք տեսնի ամենօրյա չկանոնակարգված քաղաքային կառավարման արատավոր խճանկարը, եւ ես, որպես Երևանի հոգսերով ապրող եւ սրտացավությամբ այն իրենը համարող քաղաքապետ, վճռականորեն փորձել եմ եւ փորձելու եմ ձեզ հետ միասին կառուցել մեր պատկերացրած կենսունակ, գունեղ, հյուրընկալ քաղաքը, քաղաք, որտեղ մենք ապրելու ենք հարմարավետ ու բարեկեցիկ կյանքով եւ այն համոզմունքով, որ մենք դասվելու ենք օրինակելի եւ ցանկալի քաղաքների շարքին եւ տոնելու ենք մեր համատեղ հաղթանակները մեր մայրաքաղաքում, քաղաք, որտեղ մենք հոգ ենք տանելու միմյանց մասին, լինելու ենք հանդուրժող եւ հարգալից։ Երևանը պետք է լինի այն մայրաքաղաքը, որը երազել են տեսնել մեր մեծանուն գրողները, գիտնականները, արվեստագետները եւ իհարկե իրենց հոգսերով ապրող մնացալ մեր բոլոր երևանցիները։ Երևանը մնում է բաց եւ միասնական իրավահավասարության, հարգանքի եւ հոգատարության ուղենիշ։ Շնորհավոր տոնդ, մեր սիրելի, իմ սիրելի Երևան, մեր երկրին ցանկանում եմ խաղաղություն, ի զինվորներին քաջություն եւ հաղթանակ։